Իսկ Միշոյին մի բան կասեմ, չի կարելի շարունակել նման աշխատելաոճով, քանի որ այդ ոլորտի լավագույնն ես։ Չեմ կարող չխոսել նաև Միշոյի նոր «Վերջի տող» գործի մասին, որը ֆանտաստիկ հետաքրքիր աշխատություն է, ու ի տարբերություն այնտեղի շատ դրական լիցքեր է հաղորդում, ընդգծելով արտիստի կարոտը դեպի հայրենիք Միշոյին բնորոշ փիլիսոփայությամբ ու հետաքրքիր մտքերով։ Եվ այսպես, թմրանյութերի օգտագործումը քարոզող տեսահոլովակները ստեղծում են կեղծ պատկերացում, որ դա հաճույքի ամենակարճ ճանապարհն է կամ ազատամիտ կյանքի մաս, ու անուղղակիորեն խրախուսում փորձարկումները, հատկապես երիտասարդների շրջանում։ Տեսահոլովակները հաճախ չեն ցուցադրում իրական հետևանքները, ինչը հանգեցնում է վտանգների թերագնահատման։ Երիտասարդները առավել խոցելի են և կարող են բախվել լուրջ առողջական խնդիրների, կախվածության, սոցիալական և կրթական հետընթացի, քրեականացման և անձնական արժեքների խեղաթյուրման։